Հանուկության այստեղ բարձրաձայնվեց հաշմանդամություն ունեցող անձանց քվեարկության մասնակցության հասանելիության մասով, դուք մասնակի դրան պատասխանեցիք, ես ուզում եմ իմանալ Հայաստանի ընտրական վարչարարության համակարգի անդամները, գործընթացի կազմակերպումն իրականացնողները ինչ վերապատրաստումներ, ինչ ունակություններ են ձեռք բերում նրանց օգնելու, օժանդակելու և ինչ պարտականություններ ունեն այդ ոլորտում։ Դրա վրա ինչ ուշադրություն է դարձվում առհասարակ և դուք արդյոք տիրապետում եք վիճակագրության, թե որքան են ընտրողների մեջ հաշմանդամություն ունեցող անձինք և որքանով է հասանելիությունը խոչընդոտում քվեարկության մասնակցելիս։ Վիճակագրությունը առանցին որպես այդպիսին չի տարվում, ինչ վերաբերում է ուսուցման խնդիրներին, այս անգամ տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամների ուսուցման կազմակերպման աշխատանքներում նույնիսկ ուղեցույցները, որոնք նախապատրաստվել էր, կար առանցին հատված, նույնիսկ որը վերաբերում էր հաշմանդամություն ունեցող անձանց հետ վարվեցողության կանոններին, այսինքն դասընթացների ժամանակ առանձնահատուկ ուշադրություն է դարձվում ոչ միայն կոնկրետ քվեարկության կարգի հետ կապված խնդիրների պարզաբանմանը, համապատասխան տեղեկատվության տրամադրում, այլ անգամ վարվեցողության կանոններին, ինչպես պետք է վարվել, ինչ կերպ ուրեմն պարզաբանել և այլն, դա որպես առանցին կոմպոնենտ և ինչպես առիթ ունեցանք նշելու, չնայած շատ կարճ ժամկետներին, որովհետև հանձնաժողովները ձևավորվել էին ընդամենը 20 օր առաջ, այնտեղ առաջին նիստեր և այլն, այսինքն շատ ավելի կարճ ժամկետներում մոտ 16-17 օրվա ընթացքում իրականացվեց 16,000 անձանց ուսուցում և հիշյալ բաղադրիչը եղել է ուսուցման կարևորագույն բաղադրիչներից մեկը։ Մյուս կողմից նշեմ, որ խնդիրը միշտ է եղել ուշադրության կենտրոնում, որովհետև ինչպես նշեցի, նախ առանցին նախապատրաստել էինք ուրեմն մի շարք ուղեցույցներ, որոնցում հենց հաշվի էին առնվել հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրները, մասնավորապես ուրեմն Բրայլ համակարգով առանցին ուղեցույց, ուսումնական այդ ծանուցման հերթիկներ քվեարկության կարգի վերաբերյալ, առանցին անգամ այս ընտրությունների հետ կապված ինքնին հասկանալի էր, ունեինք 25 քվեարկություն, բավականին ծավալուն էր, բայց նույնիսկ ես պայմաններում կաղապար էր մշակվել և այդ կաղապարը մշակվել էր հենց համապատասխան շահագրգիռ կազմակերպությունների առաջարկությունները ու այդ հաշվով նախապատրաստված կաղապարը տրամադրվել էր բոլոր տեղամասային կենտրոններին, երբ քվեարկությունները ուղղակիորեն դասավորվում են և Բրայլ համակարգով հնարավոր էր լինում ընթերցելու ինքնուրույն ըստեյության կատարել քվեարկության։ Տեղամասային կենտրոնների հետ կապված ես առիթ ունեցա նշելու, որ կատարվեց շատ մեծ մասշտաբային հետազոտություն։ Մենք անողակի կերպով ներգրաված ենք եղել տեղեկատվության տրամադրման հետ կապված, առանցին քննարկումների հետ կապված, կազմակերպել էին քաղաքացիական հասարակության շահագրգիռ կազմակերպություններ։ Եվ բավականին մեծ ծավալի նյութ հավաքագրվեց, այսինքն խնդիրը դրվել էր մատչելիության հարցի գնահատում ու գնահատվել էին բոլոր ուրեմն հնարավոր կոմպոնենտները, սկսած ավտոկայանատեղի, մուտք, տեղամասային կենտրոնի կահավորում և այն և այլն։ Եվ նշվածում առանձնացված էին մի խումբ տեղամասեր, որովհետև հիմնականում հիմք էին վերցվել նախորդ ընտրությունների համար առկա տեղամասային կենտրոնները և քանի որ դրանց հիմնական մասը նաև այս անգամ օգտագործվեց, ըստ էության կային մի շարք տեղամասեր, որոնք ուղղակի, ասենք, տեղամասային կենտրոնի դիրքը փոխելով հնարավոր էր այս խնդիրը լուծել, այդ ամեն ինչը հաշվի առնվեց և կարծում եմ, որ որոշակի ուրեմն լուծում տրվեց։ Առաջին անգամ նույնիսկ տեղամասային կենտրոններում կազմակերպությունների կողմից հենց քվեարկության օրը հատուկ ստիկերներ էին նախապատրաստվել, մատչելի է, մատչելի չի, կիսով չափամատչելի, նույնիսկ նման ստիկերներ ունեինք տեղամասերում փակցված։ Ինչ վերաբերում է խնդրին, իր առմամբ խնդիրը ինքը բավականին կարևոր խնդիր է։ Եթե մենք համեմատում ենք յուրաքանչյուր, այսպես ասենք, հաջորդ ընտրությունը կամ նախորդի համեմատ, իհարկե փորձում ենք ավելի նոր միջոցներ, նոր մեթոդներ գտնել, փորձում ենք այդ խնդրի ուրեմն առումով առավելագույն լուծումներ ստեղծել, բայց եմ միաժամանակ իմ խոսքում նշեցի, որ ցավոք, այո, ոչ բոլոր տեղամասային կենտրոններն են, որոնք
մատչելիության առումով ապահովված են, նկատի ունեմ մուտքային թեքահարթակներ, դռների լայնություն, տեղամասային կենտրոնում ինքնուրույն տեղաշարժման հնարավորությունների եւ այլն. Խնդիրը կա, բայց խնդիրը ես կարծում եմ չպետք է կապվի միայն ընտրական գործընթացների հետ, որովհետեւ այդ շենքերը, դրանք հիմնականում շենքեր են, որոնք նաեւ ընտրություններից հետո կամ մինչև ընտրություններ ծառայում են նաեւ այլ նպատակների, եւ կարծում եմ, որ ակնկալել, որ մի անգամից դրա հնարավոր կլինի լուծել, թերևս իրատեսական չէ, ժամանակի ընթացքում պետք է ակնկալել ամբողջական խնդրի լուծումը, բայց մի բան փաստավոր, այդ խնդիրները միշտ գտնվել են ուշադրության կենտրոնում, եւ միաժամանակ կուզեի փաստել, որ համենայն դեպս նման դիմում կամ նման բողոք, որ մարդը ցանկացել է մասնակցել քվեարկությանը, դա տեղամասային կենտրոն, բայց բացառապես որ պայմանավորված է եղել անմատչելիության խնդրով եւ այլն, հրցնել նման դիմում բողոքներ չեն ունեցել արձանագրված, որ մարդը գա եւ բացառապես տեղամասի անմատչելիության պայմանավորված չկարողանա քվեարկել. Համենայն դեպս հանձնաժողովի անդամները գուցե լավ լուծում չի, բայց ուսուցանված էին, որ նման դեպքերում պետք է առավելագույնը աջակցել, չգիտեմ, օգնել, օժանդակել, որպեսզի կարողանան մարդիկ գան տեղամասային կենտրոն և քվեարկեն։ Եվ նաև իմ խոսքում նշեցի, որ այս անգամ մենք ունեցել ենք նաև նման դեպքեր, ես չեմ ընչեցնի տեղամասային կենտրոնի համար եւ այլն, բայց տեղամասային անդրական հանձնաժողովի կազմում եւս ընդգրկված էին, ուրեմն, հաշվանդամություն ունեցող անձինք։ Շնորհակալություն, եւ վերջին հարցը, այսինքն վերջին չէ, եթե դատարանը որոշի, որոշ հարցեր տրամփակ դատական ընթացքում ուղղել ձեզ, ես որոշ հարցեր այն ժամանակ ունեմ, բայց մի շատ կարևոր հարց կա, որ անհանգստացնում է ինձ, պարոն Մկրտչյան, եկեք մենք այս ընտրական գործընթացին ընդհանուր կոնտեքստում նայենք, ընտրությունները, որտեղ են ունեցել 2021 թվականի հունիսի 25, քվեարկությունը, այսինքն որտեղ են ունեցել 2021 թվականի հունիսի 20-ին, մի երկար ընտրական գործընթացի արդյունքը, և ընտրական մշակույթի արդյունքը, և ընտրական նախապատմության արդյունքը։ Եվ այս նախապատմությունը մեզ տանում է տասնամյակներ հետ, բայց հետ կամ 2017 թվականից, որովհետև տարբերության անոմալիան գրանցվել է չէ մեկ։ 2017 թվականին Հայաստանում Հանրապետության ազգային ժողովի պատգամավորների ընտրություններում գրանցվել է 1,575,000 մասնակից, քվեարկությանը մասնակից։ Անցել է ուղիղ մոտավորապես մեկ ու կես տարի ժամանակ, Հայաստան ոչինչ տեղի չի ունեցել ընտրական խիստ ազդեցիկ գործոնի իմաստով, մասնակցային գործոնի իմաստով, բացառությամբ 2018 թվականի ապրիլի քաղաքական տերմինաբանության հեղափոխությունից մայիսին Հանրապետության վարչապետ ընտրվելուց, այլ որևէ էական հատկանշական բան տեղի չի ունեցել։ 2018 թվականի դեկտեմբերին անցկացվել են ազգային ժողովի ընտրություններ, որոնք չեն զիջել իրենց մասնակցային գործոններով 2017 թվականի ընտրություններին, համենայն դեպս ես չեմ գտել որևէ նման վերլուծություն այդ մասին, եթե չլինեն նույնիսկ հակառակը։ Բայց ընտրություններին մասնակցել է 1,261,000 ընտրող, այսինքն մոտ 320,000 ընտրող պակաս։ 2021 թվականին, արդեն 3 տարի հետո, մի քանի շաբաթ առաջ քվեարկությանը մասնակցել է 1,281,000 ընտրող, այսինքն 2018 թվականի հետ հարաբերականորեն անփոփոխ վիճակում, մոտ 20,000 հարաբերականորեն անփոփոխ, բայց համեմատ 2017 թվականի հետ համեմատության կրկին 300,000-ի տարբերություն կա։ Իմ հարցը հետևյալն է. դուք ունեք որևէ վերլուծություն, ո՞ր են այս 300-ից 320,000 ձայները, սրանք վճռորոշ ձայներին այն ժամանակ, երբ որ անցկացվում էին ընտրությունները և ընդհուպ մինչև իշխանություն ձևավորելու համար վճռորոշ ձայներ, ձայների քանակեր, վճռորոշը նաև այսօր։ Ուր են մեր 300-ից 320,000 ընտրողները ըստ ձեզ։
Շնորհակալություն 2017 թվականի հետ կապված տեղեկացնեմ, որ մենք 2017 թվականի ընտրության արդյունքները եւս հստակեցան առիթ ունեցել ենք վիճարկել եւ համանահդրական դատարանում ունեցել ենք գործի քննություն, որի ժամանակ թերևս կոմպոնենտներից մեկը նաեւ որը բարձրացվում էր հիշալ հարցադրումներ կապված առանցին ընտրողների այլ անձանց փոխարեն քվեարկելու հետ կապված, երևի թե հիշեցնեմ ուղղակիորեն, որ 2017 թվականին, երբ ներդրվեց անգամ մեխանիզմ ընտրողների ստորագրած ցուցակների հրապարակման հետ կապված, ցուցակների հրապարակումից անմիջապես հետո մենք ստացանք նույնիսկ մաղուլում եղան հաղորդագրություններ, որ 800 քաղաքացու պարագայում առկա է եղել հայտնաբերված հանգամանք, որ նրանք չեն մասնակցել քվեարկությանը եւ այլն, բայց անգամ համանահդրական դատարանում գործի քննության ընթացքում չներկայացվեց որևէ ապացույց, թե կուսմեց քաղաքացու հետ կապված որ չէր եկել քվեարկության։ Իսկ ինչ վերաբերում է, այսինքն այն ժամանակ էլ վերահսկողական մեխանիզմները լի արժեք կային, եւ եթե մարդը չէր գալիս մասնակցելու ընտրություններին, ապա շատ հեշտությամբ կարող էր ստուգել, պարզել, ներկայացնել դիմում եւ այլն։ Եվ ի դեպ նկատենք, որ եթե մենք նայում ենք նաեւ դինամիկան, ապա 2017 թվականին, երբ առաջի անգամ դրվեցին ստորագրված ցուցակների հրապարակվելու ինստիտուտը, հրապարակումից հետո, երբ ցուցակները հրապարակվեց, աննախադեպ մեծ այցելություններ սկսվեցին ԿՀ կայք, երևի թե հիշեցնեմ, որ նույնիսկ դա ենք մենք ժամանակին քննարկել համանահդրական դատարանում, որտեղ առաջի 30 րոպեների ընթացքում մենք ունեցանք լուրջ խնդիր հասանելիության հետ կապված, որտեղ լրացուցիչ մեխանիզմներ ու մոդելներ շատ արագ ներդրեցինք, որտեղ իրոք շատ մեծ հոսքով մարդիկ սկսեցին ուրեմն տեղեկատվությունը ուսումնասիրել, արդյոք եթե հարմի ենթադրվում է, որ եթե իրենք չեն մասնակցել կամ մասնակցել են, ստուգել իրենց ծանոթներին, բարեկամներին, որոնք հանրապետությունում չեն, արդյոք նրանք մասնակցել էին թե ոչ։ Եվ այս առումով, ուրեմն թե 17-ին, թե 18-ին, թե այս ընտրությունների ժամանակ ցուցակները եղել են հրապարակված, ներկայացվող դիմումների մասով հստակեցան մենք ունեցել ենք նույն պատկերը, և սա հիմք է տալիս մեզ պնդելու, որ 16 թվականին դրական օրենսգրքով ամրագրված այդ նոր ինստիտուտը գուցե ունեցավ ավելի շատ, այսպես ասենք, ոչ թե վերահսկողական, այլ կանխարգելիչ գործողություն, որովհետև յուրաքանչյուրի համար պարզ դարձավ, որ ցանկացած նման խնդիր ինքը չի կարող ուղղակիորեն տեսանելի չլինել, եւ այդ ցուցակների հրապարակումը իր առմամբ ինքը առաջին հերթին ունի իմ կարծիքով շատ ավելի կանխարգելիչ գործունեություն։ Իսկ ինչ վերաբերում է մասնակցությանը, պատասխանը կարող է լինել մեկը. մարդիկ, որոնք մասնակցել են այդ ընտրություններից մեկին եւ հետո ասենք մասնակցության թիվը իջել է, ամեն դեպքում դա խոսում է, որ ուղղակի մարդիկ չեն մասնակցել, իսկ թե ինչ պատճառներով, անկեղծ ասած, մենք չենք հետազոտել եւ չենք ուսումնասիրել։ Ի դեպ, այս ընտրությունների ժամանակ նաեւ կուզեի նշել, որ եթե նկատել եք բավականին մեծ ծավալի նաև եւ նախորդ անգամները, ուրեմն քվեարկությանը մասնակցելու խթանելու հետ կապված բավականին մեծ արշավ եւս իրականացվում էր։ Շնորհակալություն, պարոն Մկուչյան, ես չունեմ դեզ այլ հարցեր։ Շնորհակալություն։